Բարի երեկո հարգելի հեռուստադիտող, հարցազրույցի տաղավարում մենք շարունակում ենք հետևել հայ-ադրբեջանական սահմանին ընթացող իրադարձություններին եւ այսօր իմ հյուրը քաղաքագետ Հրանտ Մելիք-Շահնազարյանն է։ Բարի ձեզ, պարոն Շահնազարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ցավոք սրտի լարվածությունը չի նվազում, պարբերաբար ավելի թեժանում, ավելի լարվում իրավիճակը սահմանին, ցավոք սրտի մենք արդեն զոհեր ունենք, ցավակցում ենք հարազատներին, զոհվածների, ինչպես կգնահատեք իրավիճակը, որպես մեր զրույցի սկիզբ։ Իհարկե, ասել, որ մտահոգիչ է իրավիճակը, կնշանակի գրեթե ոչինչ չասել, որովհետև մենք տեսնում ենք, որ փաստացի պատերազմական իրավիճակի այս պահին առաջնագծում գործում են զենքի գրեթե բոլոր տեսակները, այլևս ընտրություն չի կատարվում եւ կարծես թե նաեւ զսպելու կամ նարվածությունը թոթափելու մեխանիզմներ այս պայդրությամբ ցավոք սրտի դեռևս չեն երևում։ Ճիշտ հակառակը, հակառակորդ կողմը, չնայած իր գրած մեծ կորուստներին, արդեն իսկ խոստովանել են գեներալ մայորի, գնդապետի, մի քանի մայորի, մի քանի ենթասպաների սպանվածությունը, բարձրաստիճան, ամենաբարձրաստիճան ռազմական ղեկավարությունն է փաստացի կորցնում արդեն Ադրբեջանը, բայց դրանով հանդերձ կարծես թե այդ կորուստները դեռևս դաս չեն դառնում թշնամու համար եւ ճիշտ հակառակը, նրանք փորձում են այդ կորուստների փաստը օգտագործել լրացուցիչ գրքեր բորբոքելու և իրենց ագրեսիվ գործողությունները արդարացնելու համար։ Սա նշանակում է, որ դեռ անելիք կա, նշանակում է, որ այդ պատերազմի, լայնամասշտաբ պատերազմի վտանգը շարունակում է մինչ այս պահը բավական բարձր մնալ, և հետևաբար պետք է ամեն ինչ անել, որպեսզի դա թոթափի, ինչ-որ մի կերպ խուսափենք այդ պատերազմից։ Դեռ ոչ թե խուսափենք, ճիշտ բառը այստեղ կանխելն է, կանխենք այդ պատերազմը։ Ինչու գնաց այդուհանդերձ այս քայլին Ադրբեջանը։ Ադրբեջանը երկար էր պատրաստվում, այն էլ Հայաստանի նկատմամբ հարցը։ Այո, Ադրբեջանը երկար էր պատրաստվում պատերազմին, ես մի քանի ամիս շարունակ խոսում եմ այն մասին, որ մեր ժողովրդին պետք է պատրաստել նույնպես այդ պատերազմին։ Չի կարելի խաղաղության քարոզներ իրականացնել մի իրավիճակում, երբ հակառակորդը ակնհայտորեն պատրաստում է պատերազմի, ընդ որում պատրաստվել ասելով նկատի չունեմ միայն, չգիտեմ, նոր զինատեսակների ձեռքբերում, սպառազինության ավելացում կամ զորավարժությունների անցկացում, այլ նաև ակնհայտ տեսնում ենք, որ մեծ աշխատանք են տանում դիվանագիտական դաշտում, միջազգային տարբեր հարթակներում, և վերջին երկու տարիների ընթացքում Ալիևի վարչակազմին հաջողվել էր ըստ էության թոթափել դեռևս ապրիլյան պատերազմից մնացած բոլոր այն զսպաշապիկները, որոնք կային Ադրբեջանի համար, այսինքն պատերազմի զսպման դիվանագիտական քաղաքական մեխանիզմները։ Խոսքը նախ եւ առաջ Սանկտ Պետերբուրգի, Վիեննայի մասին է, իհարկե, որոնք հետո Ժնևում ամրապնդվեցին, բայց ոչ միայն դրա մասին, անգամ հասանք այն իրավիճակին, որ այո, արտաքին պատճառ կար կորոնավիրուսի տարածումներ, բայց այնուամենայնիվ դա այն պատճառը չէ, որը պետք է թույլ տար մեզ համաձայնվել միջազգային դիտորդների դուրսբերմանը առաջնագծից։ Հա, եւ այսօր ԵԱԿ-ի Միսկի խումբը, օրինակ, անատամ եւ ոչինչ չասող հայտարարություններ է տարածում եւ հավում է փաստին, որ ԵԱՀԿ-ն այսօր դիտորդ չունի, մոնիտորինգ չի իրականացվում առաջնագծում իրավիճակի եւ այլն։ Այսինքն նույնիսկ այդ ամենաչնչին զսման մեխանիզմները Ադրբեջանի իշխանությունները կարողացել են այս երկու տարիների ընթացքում չզոհացնել, եւ կարծում եմ այս հարցակումը կամ այս փորձը, ինչ որ իրենք նախատեսեցին սահմանում, իհարկե ինքը երեք խնդիրներ է լուծում ադրբեջանցիների համար։ Երեք։ Այո, խնդիր համար մեկ, փորձում է ինձ ստուգել, հասկանալ, թե ինչ արդյունք է ունեցել այդ իմ նշած դիվանագիտական աշխատանք, այսինքն կլինի պատերազմի զսման իրական փորձ միջնորդների կողմից, Միսկի խմբի համանախագահ երկրների, տարբեր միջազգային կազմակերպությունների կողմից, թե չի լինի։ Եվ ինչ տեսանք, որ չկա, իրականում չկա, բոլոր այն հայտարարությունները, ինչին որ մենք ականատես ենք լինում, դա մտահոգության արտահայտություններ են, որ մտահոգված ենք, զսպվածության կոչեր են եւ այլն, բայց որևէ հասցեական խոսք, որևէ ներողություն, բայց անգամ պարտադրանք, հա, որ շտապ կասեցնել, անգամ փորձ կազմակերպելու ինչ-որ մի բանակցային փուլ հիմա, որ հանդիպեն, փորձեն իրավիճակի համար լուծում գտնեն, անգամ նման հանդիպում կազմակերպելու փորձ չկա։ Դա նշանակում է, որ Ադրբեջանը դիվանագիտական զսման մեխանիզմները պատերազմի լիովին հաղթահարել է։
Սա այստեղ իրենք հաջողության հասան։ Մենք իհարկե բոլորս հասկանում ենք, որ Ալիևի եւ Ադրբեջանի նպատակը ամենևին Հայաստանի Հանրապետության սահմանում խնդիրներ լուծելը չի, նրանք բոլոր նրանց ուշադրությունը ամբողջությամբ կենտրոնացված է Արցախի վրա, բայց իրավիճակ սրելով Հայաստանի սահմանում առնվազն փորձում են այնպես անել, որ պատերազմի պարագայում մենք չկարողանանք այստեղից լիարժեք ռազմական աջակցություն ցուցաբերենք Արցախին, այսինքն մշտապես ստիպված լինենք մեծ քանակությամբ զորք եւ զինամթերք ունենալ նաեւ ադրբեջանա-հայաստանյան սահմանում։ Այսինքն կարծում եք գործողությունները կտեղափոխվեն Արցախ։ Ես վստահ եմ, որ նպատակը, վերջնանպատակը Արցախն է իհարկե։ Սա այո, շեղող մանևր էր, երրորդ նպատակը արդեն իրենց ներքաղաքական մշտական խնդիրներն են, ներքին պրոբլեմներից ուշադրություն շեղելու, հասարակությունը կողմնի դասնելու, եթե կարողանային փոքրիկ հաջողություն արձանագրեին, այսպեսի անսպասելի հարձակումով, նաև Ալիևի հեղինակությունը բարձրացնելու լավ առիթ կլիներ իրենց համար։ Եվ պետք է ասենք, որ եթե այս տեսակետից նայենք, առաջի խնդիրը փայլուն լուծել են ադրբեջանցիները, դիվանագիտության մասին է խոսքս, ռազմական առումով որևէ բանի չհասան, այսինքն երրորդ խնդիրային, որը որ ներքաղաքական էր, այստեղ կատարելապես տապալվել են, իսկ երկրորդ խնդրի մասին դեռ կտեսնենք, թե վերջին արդյունքում կհամարձակվի արդյոք Ադրբեջանը առաջ գնա, որովհետև ասեմ, որքան իրենք դիվանագիտորեն և ռազմականորեն պատրաստված լինեն, ես շատ վստահ եմ, որ Տավուշի մարզում իրենց կրած կորուստները իրենց համար էին անսպասելի։ Իրենք չէին կարող ակնկալել, որ օրինակ բանակային կորպուսի շտաբի պետք զոհվի գեներալ-մայորի կոչումով, կամ հրթիռի հրետանու հրամանատարը կզոհվի գնդապետի կոչումով։ Այս կորուստները իրենց համար վստահ եմ, որ շատ անսպասելի էին, ցավալի էին, թե ոչ չգիտեմ, բայց անսպասելի էին միանշանակ, և այս կտրուկ հակահարվածը մեր զինված ուժերի փառք Աստծո ուշադիր են եղել, հետևել են, ոչ մի պահ չեն թուլացրել իրենց զգոնությունը, ես կարծում եմ, որ կարող է ի վիճակի է ռազմական պլանները փոխել Ադրբեջանի իշխանությունների։ Դուք ասում եք ռազմական պլաններ, երեք պան Պաշնյանը հարց տվեց պաշտպանության նախարարին, որ հնարավոր է գուցե իրենք մոլորվել են, ադրբեջանցի զինվորները մոլորվել են, այդ ուազը թողել են և հետո գուցե վերադարձել են ուազի հետևից։ Ձեզ համար հասկանալի է, թե ինչպես է իրավիճակը վերլուծում Հայաստանի մեր իշխանությունը։ Ճիշտն ասած, ինձ համար նաև հասկանալի չէ, թե ինչ է մտածում պատերազմի ժամանակ վարչապետ Փաշինյանը, երբ Facebook-յան իր էջում ինչ-որ բանաստեղծություններ է արտասանում, կամ ընտանեկան կադրեր է դնում փոքր երեխաների և այլն, կամ ինչով է առաջնորդվում իր կինը, երբ հարցակման պահին խաղաղասիրության կոչերով է սկսում հանդես գալ։ Այս ամեն ինչ ինձ համար հասկանալի չէ, ես կարող եմ միայն որպես դրա ենթադրություն կամ մտահանգում գալ այն փաստին, որ Փաշինյանը չի պատկերացնում, թե ինչ իրավիճակի հետ գործ ունենք մենք։ Նա կարծում է, որ կարելի է ինչ-որ, չգիտեմ, լիրիկայով կամ խաղություն մուրալով կամ արդար երևալու ինչ-որ մղումներով հասնել նրան, որ Ադրբեջանը զգաստանա, իսկ աշխարհն էլ դատապարտի մեր թշնամուն։ Տեղին չեն այդ խաղաղասիրական կոչերը, էլ այդ Տիկինան Հակոբյանը։ Երբ որ քեզ վրա հարձակվում են և փորձում են քեզ վնաս պատճառել, դիրքեր գրավել, ինչ-որ ռազմավարական խնդիր լուծեն, միանշանակ այդ պահին տեղին չեն։ Եթե բանը հասել է արդեն նրան, ապա հայկական կողմի և քաղաքական ղեկավարության խնդիրը պետք է լինի այնպես անել, որ հակառակորդի մայրերը սկսեն խաղաղություն մուրալ։ Հասկանք, պատերազմի կանոնները դա է, այլ կանոններ չկան։ Մեր իշխանությունները ունեին մի շարք մոլորություններ, որոնք իրենց մոտ պատկերացման իրականության հետ կապված ինչ-որ իրականության և իրականության մասին իրենց պատկերացումների մեջ ինչ-որ խեղումներ են առաջացրել։ Նիկոլ Փաշինյանը, այո, հենց Ադրբեջանի, Նիկոլ Փաշինյանը, մեր արտաքին գործերի նախարարը 1.5 տարի շարունակ համոզում էին հայ ժողովրդին, որ բացառվում է Հայաստանի վրա որևէ հարձակում, որովհետև մենք այստեղ արել ենք ժողովրդավարական հեղափոխություն, համաշխարհային նոր մակարդակի ենք հասցե ժողովրդավարությունը, և աշխարհը թույլ չի տա, որ այդպիսի ժողովրդավարական պետության դեմ որևէ մեկը ձեռք բարձրացնի։ Մեր անվտանգության երաշխիքների մեջ նրանք ընկալում էին 2018 թվականի պետական հեղաշրջումը,
Եվ հանրությանն էլ ասում է, որ հանգիստ եղեք, պատերազմ չի կարողանում, մենք ժողովրդավար ենք։ Ես այդ դրամ ի պատասխան էի ասում, հանրությանը չի կարելի հույսեր տալ սին, որևէ բանով չհիմնավորված հույսեր, որ ամեն ինչ լավ է, հանգիստ եղեք, մենք նաև սին հույսեր ունենք Ադրբեջանի փոխվելու հետ կապված, որովհետև տպավորություն էր այս երկու տարվա ընթացքում, տպավորություն էր մեզ սովորեցնում էին, որ Ադրբեջանը փոխվել է, որ այլևը կառուցողական է տրամադրված եւ ուր որ է, այո, բայց ամենակարևորը կառուցողականն է, այստեղ կառուցողական ձևակերպումն է ամենակարևորը, կիրթից ավելի կարևորը։ Այսինքն սին էին այդ հույսերը այս երկու տարվա ընթացքում, որ իրավիճակը հանգիստ է, որ հնարավոր է, որ կարողանանք անգամ հասնել լուծման, որը կբավարարի եւ Հայաստանի հասարակությանը, եւ Արցախի հասարակությանը, եւ Ադրբեջանի փաստորեն։ Ես բազմեցս առի թեմ ունեցել խոսելու, այդ թվում նաեւ ձեր հեռուստաընկերության եթերներում, այն մասին, որ արցախյան խնդիրը իր ամբողջությամբ մեջ, հա, մեր իշխանությունների համար երկրորդական եւ երրորդական նշանակություն ունեցել բավական երկար ժամանակ։ Շատ հուսով եմ, որ այսօր հենց այս պահին դա այլևս այդպես չէ, առաջն այնտեղ է եկել, բայց հիմնավորումները, որ երբորնագրում է բանակցությունների եւ բանակցային գործընթացի մասին տեղեկություններ է ստանում հենց Ալիևից, կամ երբ որ Արցախի համար կարևոր նշանակություն ունեցող տոներին սխալ տեքստով շնորհավորանքներ են հնչում եւ այլն, եւ ցույց է տալիս, որ մարդիկ չեն զբաղվել այս խնդրով, մարդիկ զբաղված են եղել միանգամայն այլ հարցերով, ներքին քաղաքականությամբ, չգիտեմ, կոռուպցիա գոռալով, սահմանադրական դատարան, ինչ ասեք, բացի արցախյան հիմնախնդրի հետ կապված հարցերով։ Եվ եթե մարդը չի զբաղվել դրանով, ինքը չգիտի հարցի էությունը, եթե ինքը օրինակ Արցախին շնորհավորում է Ադրբեջանից անկախանալու մեջ եւ այլն, ապա նման մարդու հույսերը եւ վստահումները, որ Ալիևը եթե հնարավոր է ինչ-որ կառուցողական բանի հասնել, ինձ համար զրո արժեք ունեին ոչ այսօրվանից սկսած, հենց այդ պահից։ Կարող ենք արձանագրել, որ այլևս իշխանություններն էլ արձանագրեցին, որ Ադրբեջանը փոխվողը չէ, ալիևները փոխվողը չեն։ Ագնեսա, ես չգիտեմ, կարող են ինչ հետևությունների կգան այս ամենից հետո մեր իշխանությունները։ Կարող ենք սկսել։ Ես նման երաշխիք չունեմ, ես գիտեմ, որ անհրաժեշտություն կա վերանայելու իրենց հայացքների կապված Ադրբեջանի հետ, թշնամու հետ եւ այլ, ես այդ անհրաժեշտությունը տեսնում եմ, բայց կանեն դա, դասեր կքաղեն թե չեն քաղի, անկեղծ ասած վստահ չեմ, որովհետեւ եթե նորից փորձենք մի քիչ հետ գնալ, պարտադիր չէ, որ այսպիսի գրոհ լիներ մեր սահմանների վրա, որպեսզի այդ եզրահանգումները ունենար Նիկոլ Փաշինյանը։ Նախկինում էլ շատ նմանատիպ քաղաքական հայտարարություններ են եղել, առաջնագծում են եղել զարգացումների, որոնք ուշքի չեն բերել մեր իշխանություններին։ Այդ ամեն ինչը եղել է, հասկանում եք, դրա համար ես չեմ կարող ասել, ինչ հետևություններ կանի Նիկոլ Փաշինյանը։ Կարող է ինքը գնա շնորհակալություն հայտնի, որ, չգիտեմ, եթե վաղը անկար դադարեցվի, շնորհակալություն հայտնի, որ հնարավորություն կա նորից բանակցությունների գալու։ Շատ լավ, դուք խոսքում ձեր ասացիք, որ միջազգային արձագանքը չեղավ, զսպող արձագանքը չեղավ ըստ էության, որևէ մեկը կոչ չարեց, դադարեցրեք այս ամենը, մեր դեսպանը Ռուսաստանում ասել է, որ Երևանն ապավինում է Ռուսաստանի միջնորդությանը հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակի կարգավորման հետ կապված, հապկում մեր մշտական ներկայացուցիչը, հապկ մշտական խորհրդի նիստում ելույթով է հանդես եկել եւ ասել է, որ կոչ են կանում մեր դաշնակիցներին դրսեւորել համերաշխություն եւ փող աջակցություն համահունչ հապկանանության ոգուն ու տարին։ Այս աննախադեպ իրավիճակը կարևոր փորձություն է դառնում ինչպես մեզնից յուրաքանչյուրից, այնպես էլ կազմակերպության համար։ Սա նշանակում է արդյոք, որ Հայաստանը փաստորեն պաշտոնապես դիմում է հապկօգնությանը։ Գոնե թե հայտարարության մակարդակում, այո, ես չգիտեմ, դրան զուգահեռ նաև պաշտոնական նամակ մեր ներկայացուցիչը տվել է հապ մեր գործընկերներին, թե չի տվել, ամենայն դեպս այս պահին նման տեղեկություն չունեմ, բայց հայտարարության մակարդակում, այո, խոսք է գնում հապկից ակնկալվող աջակցության մասին եւ դա փաստացի դիմում է։ Բայց մինչեւ դրան հասնելը ձեր հարցի առաջի մասով, հա, ես ճասացի, որ չի եղել զսպման կոչեր, հենց հետա որ միայն կոչեր են եղել, իրական մեխանիզմներ, իրական այլընտրանքներ առաջարկելու եւ այլն,
առաջարկներ չեն հրապարակային չեն դե հիմա մենք դատում ենք նրանով ինչ որ կա հրապարակային որովհետեւ բոլորը պաշտոնական հաղորդագրություն են տարածել բայց ինձ համար ցավալին այն չէ որ չկար միջազգային հանրությունից նման զսպման կոչը չկար նման պահանջ նաև մեր դիվանագիտության կողմից արտգործնախարարության հայտարարությունները եթե նայեք կտեսնեք որ այնտեղ կա շատ մտահոգություն կա շատ դատապարտումներ բայց պահանջներ Մինսկի խմբի համանախագահներն որպեսզի ստիպեն Ադրբեջանին կասեցնեն ռազմական գործողությունները, օրինակ չկային, կամ Մինսկի խմբի համանախագահող անդամ երկրներին։ Հասկանում եք, դիվանագիտությունից համար անհասկանալի խնդիրներ է լուծում։ Մի կողմից հայտարարվեց, որ տեղի ունեցել Ստանիսլավ Զասի, հապկի գլխավոր քարտուղարի եւ արտգործնախարարի հեռախոսազրույց։ Նաեւ Լավրով Մնացականյան հեռախոսազրույց եւ այլն, բայց այդ գործընթացների արդյունքները չկան։ Երեք պետք է տեղի ունենար հապկի անվտանգության խորհրդի ներողություն, խորհրդի նիստը իրենց, հապկի խորհրդի նիստը, որը անհասկանալի պատճառներով չեղարկվեց, բայց քաղաքական գնահատական եւ զսման մեխանիզմներ նույնիսկ չկիրառվեցին։ Նույնը Լավրովի հետ հեռախոսազրույցի մասն է, եթե նայեք հաղորդագրությունը, համենայն դեպս այն մասը, ինչ որ մատուցվել է հանրությանը, ես այնտեղ լավատեսության առիթներ չտեսա, որ մեր դաշնակիցը ամեն ինչ կանի, որ մեր թշնամին իր տեղում մնա։ Օրինակ Ադրբեջանի պարագայում լարված հարաբերություններով այս երկու շարվանթաց մարկախնդիրներով, նաև հապկի մասով փաստորեն Խաչատրովի դեպքը հիշենք։ Հապկի մասով ակնհայտորեն այդպես է, հապկ Հայաստան հարաբերություններում այսօր լուրջ խնդիր կա եւ դա պայմանավորված է այն փաստով, որ Հայաստանի իշխանությունը ձերբակալել են հապկ գլխավոր քարտուղար Յուրի Խաչատուրովին, դրանից հետո մոտ 1 տարի ըստեղության կազմակերպված եղել կամ կատվածահար է եղել հապկի գործունեությունը, որովհետեւ գլխավոր քարտուղարը չէր կարող իրականացնել իր պարտականությունները, եթե կանչել նորը չէր նշանակում, կոնֆլիկտ կա, միանշանակ կա կոնֆլիկտ։ Բայց ես շատ վախենում եմ, որ այս ամենի նշանակման հետ կապված խնդիրներ առաջացան։ Բոլորը հաստատել էին, բացի Հայաստանից, Հայաստան ամենավերջինը հաստատեց մի քանի ամիս անց Զասի թեկնածությունը, եւ դա արվում էր Լուկաշենկո Փաշինյան բաց իրար անգամ վիրավորական հասած հայտարարությունների ֆոնին, այսինքն այս խնդիրները կային։ Բայց նորից հապկի ինստիտուտը ես վստահ եմ, որ շատ մեծ անհրաժեշտության պարագայում այս բոլոր տարաձայնությունները կհաղթարվեն, եւ դա որտեղ դա նաեւ բխում է հապկի շահերից, եթե նա հավակնություն ունի լինելու տարածաշրջանային ռազմական կարևոր գործոն, ապա իհարկե պետք է հապկը տեղի չարժվի, պետք է ուշադրություն չդարձնի նման զարգացումների վրա։ Բայց նրանք արտաքին պատկերներն են։ Հիմքում ես ավելի վտանգավոր բաներ եմ տեսնում, որոնք իմ կարծիքով նորից վատ հաշվարկի հետևանքներ են։ Օրինակ, անկեղծորեն ես չեմ հասկանում, ինչու է երեք Մնացականյանը զանգել Զասին, ինչ կարիք կար հապկը այս փուլում ներքաշելու այս հակամարտության մեջ։ Դա դուք կարծում եք, որ նաև չպետք է դիմեր փոխօգնության, այսինքն։ Ես կարծում եմ, որ հարցը չի հասել դեռ փոխօգնությանը դիմելուն։ Մի քանի շերտ կա այստեղ, հասկանում եք, առաջինը հապկը այո անվտանգության երաշխիք է Հայաստանի համար, բայց ճիշտ խաղարկելու պարագայում, իրավիճակի ճիշտ խաղարկելու պարագայում ինքը կարող է լինել անվտանգության երաշխավոր նաև Արցախի համար։ Եվ եթե Արցախում որևէ բան չկա, Հայաստանում դեռ շատ լոկալ բնույթի պատերազմական իրավիճակներ են, իմաստ չուներ հապկին ներքաշել, մանավանդ լավ գիտենք, որ իրենք էլ կանե մեծ ցանկություն չունեն ներքաշվելու։ Բայց մենք Արցախի մասով չենք կարող հապկին ներքաշել, միայն Հայաստանի սահմանների համար է, չէ՞ պատասխանատու։ Դա իրավական իրողություններն են, այո, բայց եթե կա գլոբալ կոնֆլիկտ Հայաստանի սահմանում, Արցախի սահմանում եւ այլն, ապա հապկի աջակցությունը Հայաստանի սահմանում ինքնաբերաբար դառնալու է նաեւ մեծ աջակցություն Արցախի սահմանում։ Ինքն հարց այն է, որ ամեն զենք, ամեն կարողություն պետք է օգտագործել ճիշտ ժամանակին եւ ճիշտ չեշտադրումներով։ Եթե մենք հարցը տեղափոխենք բացառապես իրավական հասկացությունների դաշտ, Ադրբեջանը կկանգնի եւ ասի, դե գիտեք, Արցախի տարածքն էլ Ղարաբաղի տարածքը, իրենք այդպես կասեն, իրավականորեն մերն է, եւ հետեւաբար հապկ դու գնա Հայաստան, մենք էստեղ, եւ այսինքն կսկսվեր շատ տհաճ մի դիսկուրս, որից տարիներ շարունակ մեր իշխանությունները խուսափել են։ Այն ժամանակ, որ ասում են, բայց ինչու հապկը չի դի, ինչու հապկին չեն դիմում, ինչու հապկը
չի արձագանքում եւ այլն, նրա համար որ կար այդ քննադատությունը, գիտակցությունը, որ հապկը դա վերջի փուլն է, այսինքն վերջի պահեստներից է եւ այնտեղ պետք չի շտապել, պետք չի հարցը նաեւ միջազգայնացնել այս պահին, երբ որ դեռ կա կոնֆլիկտը տեղում զսպելու ադրբեջանցիներին պատժելու միջոցով, օրինակ, հա պատերազմը կանխելու հնարավորություն։ Հիմա հարցը միջազգային է դարձել, մենք արդեն փաստացի դիմում ենք հապկին օգնության, եւ ինչ է ստացվում, եթե վաղը օրինակ հապկից հայտարարություն անեն, որ մեր դաշնակցի խնդրանքով մենք Հայաստան ենք ուղարկում օրինակ 5000 հոգանոց զորքի կոնտինգենտ, եւ ինչ պետք է ասենք, չէ, մեզ 5000 պետք չի, 50 հոգի ուղարկեք, հասկանում եք, այդ ամեն ինչը ունի իր հետագա զարգացումների ռիսկային եւ նաեւ դրական կողմերը։ Ես չգիտեմ, հաշվարկված է գործում մեր իշխանությունը այս ամենի հարցում, թե հաշվարկված չի գործում։ Ինչու ենք շտապել, կարծում եք, այդուհանդերձ։ Եթե կարծում եք, որ շտապել ենք, այդ դեպքում ունեք բացատրությունը, թե ինչու ենք շտապել։ Միակ տրամաբանական բացատրությունը անփորձությունն է եւ իրավիճակը չվերահսկելու, բան չվերահսկել կամ լիարժեք չգիտակցելու հետևանքն է։ Գիտեք, եթե վարորդ եք օրինակ, ճանապարհով գնում եք, դուք միշտ կզգաք անփորձ վարորդին, որտեղ որ պետք է մի քիչ արգելակել, իրենք շատ միանգամից են արգելում, արգելակում պրոբլեմ առաջացնելով հետևից եկողների համար, կամ որտեղ պետք է դանդաղ առաջ գնան, արագ են գնում միանգամից։ Այն մեր իշխանությունները նման են անփորձ վարորդի, որոնք չեն կարողանում կառավարել ցահուն ընթացքը այդ մեքենայի։ Շատ լավ, տեղեկատվական դաշտում մեր գործերը ո՞նց են, պարոն Մելիք-Շահնազարյան։ Ես կարծում եմ, որ շատ վատ չեն, չնայած այսօր արդեն իսկ բացասական մի քանի բաների փաստեր իրականացած եղան, օրինակ ադրբեջանի հակերներին հաջողվել է շարքից դուրս բերել Հայաստանի կառավարության, վարչապետի պաշտոնական էջերը եւ այլ, կամ իրենք կեղծ օկտատերերի միջոցով կամ հայկական իրական մարդկանց կոտրած պրոֆիլների միջոցով ապա տեղեկատվություն են տարածում մեր շարքերում եւ այլն։ Այսօր եղավ ուրիշ բան, ռուսական մամուլը լուրեր տարածեց այս մասին, որ հայերը կորուստներ ունեն, թվեր նշվեց մարդկային զոհերի եւ այլն, որոնք իրականության չէին համապատասխանում, եւ որի այդ ինֆորմացիայի տարածման աղբյուրը շատ ուշ բացահայտվեց, ճակերտավորի մասում բացահայտվեց պաշտոնական Երևանի կողմից, եւ այդ ապատեղեկատվության ընթացքի կասեցումն էլ ըստեղության անդրամաբանական ստացվեց, բայց ինչու եմ ասում, որ շատ վատ չէ, որովհետեւ մեր հանրությունը նաեւ նախկինի փորձից ինչ որ բաներ արդեն սովորել է մեդիա գրագիտության, ապրիլյան պատերազմից, դրանից առաջ է, մենք ըստեղության այս լարվածության իրավիճակում երբ 2014 թվականի օգոստոսից են։ Դիվերսիոն, այո։ Այո, երբ որ զոհեր ունեցանք, հետո ուղղաթիռի խոցումը եղավ 2014-ի հոկտեմբերին, եթե չեմ սխալվում, ամսատիվ, եթե ճիշտ եմ։ Բոլոր այս տարիների ընթացքում հանրությունը եւ նաեւ մեդիա հանրությունը ինչ որ բաներ սովորել է։ Մենք այսօր գրեթե չենք տեսնում ադրբեջանական քարոշչություն, ադրբեջանական քարոշչական թեզեր մեր մամուլում։ Այո, կար մի օրինակ, Վրաստանում գործող Ալիք Մեդիան, Արսեն Խառատյանի այո կայքներ, կար մի օրինակ, որ ասացին, որ մեր զորքերի պատճառով այնտեղ խաղաղ բնակիչ է եւ այլն, բայց դրանք բացառություններ են։ Ես կարծում եմ, որ մեր մեդիա դաշտը պատրաստ է դրան։ Այո, բայց մյուս կողմից էլ ադրբեջանցի զինվորների հուղարկավորության կադրերը հայտնվեցին հայտնի ռադիոկայանում։ Հայտնվեցին, ես դեմ չեմ, ես ինքս մեծ հաճույքով նման կադրեր կգտնեի, մենք հասկանում ենք, որ դա ինչ քարոշչություն է, այո, հարցը այն է, որ այդ քարոշչությունը ուղղված էր Հայաստանի լսարանին։ Այո, ես ղեկավարում եմ ոսկանապատ վերլուծական կենտրոնը, ոսկանապատ ինֆո կայքում մեծ հաճույքով ռուսերենով տեղադրում եմ ադրբեջանցի զինծառայողների, դիակների նկարները, նրանց ողբը եւ լավ իմանալով, որ ինձ Ադրբեջանում կարդում են, հետեւում են եւ դա ազդում է։ Այս ամեն ինչը լինելու է, Ագնեսա, այդ ազատություն ռադիոկայանը, նույն Խառատյանի մեդիաները, ընդհանրապես իշխանական այս թիմի բացարձակ մեծամասնությունը ապրիլյան պատերազմին իրեն պահել է մոտավորապես այդ կերպ։ Հիմա մեղադրում են իշխանությունը, ընդդիմությանը ասում են, հիմա մեղադրում են իրենք ընդդիմությանը, ասում են դուք ձեզ հավուր պատշաճի չեք պահում այս իրավիճակում։ Դա իրենց երեսպաշտության հերթական ապացույցներից մեկն է,
ցավոք եմ ասում, հերթական ապացույցներից մեկն է, իսկ կարող է նաև շատ ավելի կոպիտ պատասխանել, բայց հաշվի առնելով միջավայրը եւ եթերային լեզուն չեմ ուզում այդ սահմանները անցնել։ Ես կասեմ հետեւյալը, պատերազմական իրավիճակների համար ցանկացած պետություն կերազեր ունենալ այնպիսի ընդդիմություն, ինչպես ինքը այսօր Հայաստանում։ Շատ լավ, եւ որպես ամփոփում ինձ սպասենք, ինձ զարգացումների սպասենք, ինչպիսին պետք է լինեն մեր գործողությունները եւ իշխանության եւ ընդդիմության եւ հանրության եւ մեր լրատվամիջոցների ըստ դասակարգման, եթե կարելի։ Չէ, երևի թե ավելի գլոբալ խնդրի մասին խոսեմ, ինչ սպասել ապագայում։ Ես վստահ եմ, որ Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը կարելի է զսպել, կարելի է իրենց պատժել, մենք ունենք այդ պոտենցիալը եւ մեր զինված ուժերը փառք Աստծո շատ փայլուն կատարել են այդ խնդիրը, շատ փայլուն։ Հաջորդ կարը դա քաղաքական կամքն է, այսինքն մեր իշխանությունները պաշտոնական եւ ընդհանրապես հանրությունը ամբողջությամբ ունենա այդ քաղաքական կամքը պատվիրակելու մեր բանակին, վերջնականապես այդ հարցը լուծելու, պատերազմական խելու հարցը լուծելու։ Մենք այսօր տեսնում ենք դիրքային պայքար, միջդիրքային պայքար։ Այո, մեր զինված ուժերը լրացնում են իրենց գրակագետերը, մեր զինված ուժերը ոչնչացնում են իրենց հրամանատարական գետերը հրամանատարներով հանդերձ եւ այլն, բայց դա այն է, ինչ որ կարող են իրենք անել քաղաքական այս իրավիճակում, քաղաքական իշխանության այս վարկագծի պարագայում։ Կլինի քաղաքական կամք ասելու, որ տղերք հարցը լուծեք, դրանց լրացրեք, վստահեցնում եմ, որ կլրացեն եւ շատ արագ։ Չի լինի դա, ես շատ վախենում եմ, որ դառնանք միջազգային եւ աշխարհաքաղաքական տարբեր խաղերի, տարածաշրջանը ձևափոխելու որոշ երկրների ցանկությունների զոհը, եւ ցավոք սրտի ես պայն տեսնեմ, որ մենք դեռևս գնում ենք այդ ուղությամբ։ Մենք փոխանակ տեղում հարցը լուծենք, հա, արդեն բաց ենք թողել Ռուսաստանի, Եվրոպայի, Ամերիկայի ճնշման միջոցով Ադրբեջանին զսպելու հնարությունը բաց է։ Մենք փոխանակ այդ հարցը լուծենք, հիմա անկած ման են գալիս, թե BBC-ում ով ինչ կհրապարակի, Ռուսաստանից ով ինչպես կարձագանքի ու ինչ առաջարկենք եւ այլն։ Մեզ պետք է ուժեղ իշխանություն եւ բնականաբար համախմբված, ճշտամու դեմ համախմբված հասարակություն։ Համախմբված հասարակությունը վստահ են, որ ավելի հեշտ լուծվող հարց է, ինչքան էլ դա պարադոքսալ չթվա, բայց ուժեղ իշխանության հարցը խիստ կասկածում եմ։ Մանավանդ որ տեսնում եմ, որ հակառակ ցանկություններն են շատ այնտեղ, պացիֆիզմը իսկապես խեղդում է այս իշխանություններին։ Շնորհակալ եմ զրույցի համար, շարունակենք հետևել իրադարձություններին։ Հարցազրույցի տաղավարում հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը քննարկում էինք քաղաքագետ Հրանտ Մելիք-Շահնազարյանի հետ։ Ամուր եղեք, հանդիպենք վաղը։